Պարոն Հարությունյան, երեկ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտարարություն էր տարածել, թե հայ-ադրբեջանական սահմանին Տավուշ-Թովուզ ուղղությամբ ադրբեջանցի զինվոր է սպանվել, ինչին հաջորդեց Թուրքիայի պաշտպանության նախարարության հայտարարությունը, եւ որում նա Հայաստանին մեղադրում էր հրադադարի խախտման մեջ եւ հորդորում էր Հայաստանին կրակի հետ չխաղալ։ Սա թերևս առաջին դեպքն է, որ Թուրքիան արձագանքում է հրադադարի խախտմանը։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում դա շատ տրամաբանական է, որովհետև այս իշխանությունները, երբ որ առաջ օրվանից հստակ էր, որ չունեին Արցախյան հարցի հետ կապված դիրքորոշում եւ հեղեղուկ էր, ասենք մեկը մյուսին հակասող հայտարարություններ էին անում, չհաշված, որ նաեւ տեղեկատվություն գնաց, որ Նիկոլ Փաշինյանը վերելակում պայմանավորություններ է ունեցել Ալիևի հետ, որպեսզի, այսինքն ժամանակ տա իրեն ըստ էության Արցախի էլիտայի հարցը, այսինքն այն մարդիկ, որոնք հատկապես Ռոբերտ Քոչարյանը, որոնք, այսինքն Արցախյան հաղթանակում էական դերակատարությունն են եւ կարծես թե արժեզրկելու այդ ամեն ինչը եւ չհաշված, որ Նիկոլ Փաշինյանը, այսինքն իր դիրքորոշումը, այսինքն լուծումը պիտի լինի ընդունելի երեք կողմերի համար, Արցախը Հայաստան է ու վերջ եւ այլն, մեկը մյուսին հակասող, որով նաեւ ըստ էության հնարավորություն տվեց, որ նաեւ Թուրքիան մտնի խաղի մեջ, որովհետեւ մենք հասկանում ենք, որ Թուրքիան երկար էր սպասել այս պահին, որ Հայաստանում կլինի մի ապազգային իշխանություն, մի ամորֆ իշխանություն, որը որևէ կապ չունի այս հաղթանակի հետ, որովհետև եթե մենք նայում ենք Նիկոլ Փաշինյանի ամբողջ գերդաստանը, որևէ կապ չունի։ Ու պատահական չի, որ ասենք ինքը նույնիսկ 3, ասենքն Հայաստանի ժամանակաշրջանը, մեր ժամանակաշրջանը բաժանում է երկու մասի, մինչև 18 եւ 18-ից հետո։ Այսինքն ինքը մինչև 18-ը զրոյական արժեք է ունեցել իր ամբողջ գերդաստանով, իր ամբողջ թիմով։ Եվ բնական է, որ այսինքն դրանից պիտի օգտվեին տարածաշրջանում են խաղացողները, հատկապես Թուրքիան, որը կրկնում եմ նույն Ռոբերտ Քոչյանի կառավարման տարիներին խելոք, ինչպես սիրում ասեն Նիկոլ Փաշինյանը, հանգիստ վերընկել իր տեղը։ Էլ չեմ ասում, որ նույն Ադրբեջանի, ասենքն այդ հայտարարությունները, նույն ասենքը կրկնում եմ Թուրքիայի հայտարարությունը ցույց են տալիս, որ դա անհետևանք չպիտի անցներ, որովհետև մենք հասկանում ենք, որ այսօրվա իշխանության թիվ 1 թշնամին ներսում է եւ իրենք փաստորեն ամեն ինչ արեցին, որպեսզի վարկաբեկեն Արցախյան հաղթանակը, իսկ բնական է, որ Թուրքիան այսօր կարելի ասել ազատ անկման շրջանում այն իմաստով, որ ինքը ՆԱՏՕ-ից իրեն ազատ է զգում, այսինքն Եվրամիություն չի ուզում մտնել, ու բնական է, որ այսինքն ինքը պիտի փորձի տարածաշրջանում իր վաղ մի երազանք դերակատարություն ունենալու, որ ասում անել այդ քայլերը։ Բայց ես համոզված եմ, որ այս ժամանակը մենք պիտի կարողանանք այս իշխանություններից ձերբազատվել, որովհետև հակառակ դեպքում մենք, որ ասում եմ, դա առաջին ծնծաղիկներն են, երբ որ ասենք Թուրքիայի արտգործնախարարն է հայտարարում, երբ որ այսինքն մեկ այլ երկրի փաստորեն արտգործնախարար կոպիտ ասած հորթուբորթով է խոսում Հայաստանի իշխանությունների, այսինքն Հայաստանի հետ։ Այս իրավիճակի լարմանը որևէ կերպ ազդում են Հայաստանի եւ Արցախի իշխանությունները։ Տեսեք, ես ուղղակի կապված տարածաշրջանի, եթե պատմական էքսկուրս ենք անում, նախորդ տարի Վլադիմիր Պուտինը երբ որ շնորհավորում է Ռոբերտ Քոչյանին, ինքը ասաց, որ Քոչյանի մեծ ներդրումը տարածաշրջանում կայունության եւ անվտանգության հաստատման գործում։ Հիմա մենք հասկանում ենք հակառակը ինչ է նշանակում, երբ որ գալիս է մի իշխանություն, կրկնում եմ, որ այսինքն չի հասկանում Քոչյանի ասած ոչ միայն չգիտի ինչ անել, այլև չգիտի ինչ չանել։ Ու մենք այսօր եկել ենք այդ վիճակին։ Որ Հայաստանի իշխանություն դիրքորոշում չունի, հասկանալի է։ Ողբերգությունն է, որ Արցախի նախագահ ասում է Հայաստանի եւ Արցախի իշխանությունների միջև ստորակետի տարբերություն չկա։ Իսկ որ ասենք այսօր Հայաստանի եւ Արցախի իշխանությունները կարելի է ասել նպաստում են, որպեսզի Թուրքիան այդ տոնով մեր հետ խոսա, երբ որ ասենք իրանք կներեք նույն ասենք մադրիդյան սկզբունքների հետ կապված, ասիկն համարում են, որ դա կարելի ասել ձեռքբերում է, որտեղ որևէ ժամանակ, որևէ փաստաթղթի մեջ ինքնորոշական սկզբունքը ֆիքսատ չի։ Դա ձեռքբերում է։ Ուրիշ խնդիր է, որ նույնիսկ դրանով մենք կոպիտ ասած խաղացել են մերոնք, որովհետև նաև փորձել են ավելին ստանալ, քան թե միայն ֆիքսված է եւ առավել եւս օգտվել այդ փաստաթղթից։ Որտեղ տեսեք նույն Ռոբերտ Քոչյանի կառավարման տարիներին կարելի ասել Արցախի հարցում ներշի հավասարակշռություններ, այսինքն որևէ մեկին ձեռնտու չէր փոխել իրավիճակ, այսինքն եւ Հայաստանին, եւ Ադրբեջանին, եւ Մինսկի խմբի երկրին, անգամ Թուրքիան, որտեղ բոլորը
հասկանում են, որ փոխելով ստրատեգիան կարող է ավելի վատ դիրքում հայտնվեն։ Իսկ այսօր մենք տեսնում ենք, որ ուղղակի Հայաստանի դիրքերը ազատ անկում է այդ հարցում, այսինքն թուլանում անդադ, այսինքն մենք տեսնում ենք, որ Ալիևը դասա տալիս, Ալիևը ցույց է տալիս, ոչ միայն որ մեր ժողովրդին է Նիկոլ Փաշինյանը խաբել, այլ նաև Ալիևին է դուրս է գալիս խաբել, այսինքն Կարծիքով դրա համար է Իլհամ Ալիևը իր այսպես կոչված ներքին խոհանոցը բացում, ներքին պայմանավորվածությունների մասին հայտարարություններով բարձրաձայնում։ Չէ, իրենք որ ասենք Նիկոլ Փաշինյանի վրա կոպիտ ասած խաղադրույք էին, այլ ակնհայտ է, որտեվ բոլորս հասկանում ենք, որ Ադրբեջանը պիտի երազել, որ Հայաստանն ուներ այնպիսի առաջի դեմք, որը կոպիտ ասած փորձեր զրոյացնել Արցախյան հաղթանակը մեր դիրքերը դիվանագիտական ոլորտում, բայց նաև իրենք մտածում են, որ գոնե Նիկոլ Փաշինյանը իրենց չի գցի, բայց փաստորեն իրենք նաև համոզվեցին, որ Նիկոլ Փաշինյանը լուրջ մարդ չի, որ իրեն հետ պայմանավորվել չի կարելի, որ ինքը ամեն պահի այն որ ասում է դեղին մամուլի թղթակցի նման փորձում է տակից դուրս գալ, իր միակ զենքը դա սուտն է եւ ակնհայտ է նաեւ որ Ալիևը սրանով նաեւ հիմքեր է ստեղծում պատերազմի համար, որտեվ երբ որ դու ասում ես պայմանավորվածությունները խախտվել են, ըստ էության բանակցություններ չեն գնում, դա արդեն նշանակում է, որ միակ լուծումը պատերազմն է։ Իսկ այսօր այն որ ասենք սկսած առաջի օրվանից Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուց, երբ որ ինքը ասում էր, ասենք որ Արցախում դավադիր ուժեր կան եւ այլն, մենք հասկանում ենք, որ ինքը ունի ծրագիր, այդ ծրագիրը իհարկե համոզված եմ Ալիևը լրիվ տեղյակ չէ ծրագրի մասին, բայց ես համոզված եմ, որ մեր ժողովուրդը, Արցախի ժողովուրդը չի թողնելու, որպեսզի այդ ծրագիրը իրագործեն։ Այդ ծրագիրը նաև ոչ միայն ոչինչ չանելն ու այսինքն սխալ բաները անելն, այլ նաև դավաճանական է, որտեղ այսօր Արցախի եւ Հայաստանի համար ազգային ազատագրական պայքար է։ Մենք կարծես թե եթե մենք մեր ժողովուրդը երրաբլուրում հանգչող մարդիկ, այսինքն կռիվ են տվել երկու պետականությունների համար, այսօր մենք կռիվ ենք տալիս մեր ներսի թշնամու այն իմաստով, որ ապազգային ուժի, որովհետև դա 5-րդ 40-ը ընդ որում Ադրբեջանի Թուրքիայի։ Ուրիշ խնդիր է, որ Նիկոլ Փաշինյանի մոտ արդեն այն տարբերակն է, որ ինքը պատրաստ է ամեն ինչի իշխանությունը մեկ օր ավել պահելու համար, որովհետև իր համար 3 տարբերակ կա, կամ ինքը Չաուշեսկու տարբերակով պիտի գնա, կամ պիտի գնա Կադաֆիի տարբերակով, կամ կներեք, այսինքն իր տարբերակը պիտի լինի Թալիատ Փաշայի տարբերակը, երբ որ այսինքն բանը կհասնի նրան, որ հայ մարդը ձեռ կբարձրացնի նրա վրա, բայց ես ուզում եմ, որ ինքը այդ ամեն ինչը գիտակցելով փորձի որքան հնարավոր է շուտ անցնցում փոխանցել իշխանությունը։ Այն որ այսինքն այդ տոնով խոսում է Թուրքիայի արտգործնախարարը, այդ տոնով խոսում է Ալիևը, էլ չեմ ասում Նիկոլ Փաշինյանի հարցազրույցը հայտնի արտասահմանյան ռադիոկայանին, ցույց են տալիս, թե որքան կոպիտ ասած վատ են վերաբերվում Հայաստանին, որքան նսեմացուցիչ է նման առաջի դեմք ունենալը, առավել եւս գլխավոր հրամանատար եւ ակնհայտ է, որ բոլոր քաղաքական ուժերի նաեւ խնդիրը պիտի լինի օր առաջ ազատվել այս իշխանությունից եւ ամենակարևորը նաեւ փորձել հետ Նիկոլյան շրջանը դարձնել անցնցում, որովհետև մենք հասկանում ենք, որ իրենք շատ են անցել կարմիր գծերը, իրենք ամեն ինչ արել են, որից հետո իրենք չկարողանան երաշխիք ստանալ։ Այսօր ես չգիտեմ, որ երկիրը Նիկոլ Փաշինյանին երաշխիք կտա։ Պարոն Հարությունյան, խոսեցինք Արայիկ Հարությունյանից, 3 հանրային հեռուստաընկերության եթերում Արայիկ Հարությունյանը Արցախի նախագահը անդրադառնալով երկրորդ նախագահի հայտարարությանը, թե նախկինում գործընկերային հարաբերություններ էին, իսկ այսօր Արցախի իշխանությունները ենթարկվում են Հայաստանին, պատասխանել է, որ նա կերազել ենթարկվել Հայաստանի իշխանություններին։ Ինչպես սա կմեկնաբանեք։ Գիտեք ինչ, Արայիկ Հարությունյանը միշտ եղել է ենթակա, այդ կարգի մարդը իրավունք չունի լինի Արցախի նախագահ եւ ինչպես հստակ իր հարցազրույցում նշեց Ռոբերտ Քոչարյանը, իդեալական տարբերակը, երբ որ գործընկերային հարաբերություններ են, որովհետև եթե մենք ենթակայի խնդիր է դառնում, արդեն ակնհայտ է, որ Հայաստանը բանակցություններում մանևրելու տեղ չունի։ Իսկ միշտ անգամ, ինչպես նշում էր երկրորդ նախագահ, անգամ առաջին նախագահի օրոք Հայաստանում, այսինքն լինելով տարբեր մոտեցումներ եւ միշտ ինչպես ինքն էր ասում, Արցախը ունեցել ավելի արմատական դիրքորոշում, դա եղել է նաեւ մեր
խաղակարտը, որ մենք կարողացել ենք դրանով նաև մանևրել։ Իսկ Արայիկ Հարությունը, երբ որ արդեն ենթակա է, ինքը պիտի իմանա, որ Նիկոլ Փաշինյանը Թութան Համոնը չի, որ հետո իր հետ իրան դնեն։